Ազատության հրապարակի հարգելի հայրենակիցներ, սմարթֆոններով մեզ նայող հարգելի հայրենակիցներ, հայ ժողովրդի եզդի զավակներ, եկեք ծափարենք եզդիներին, հա? Հայ ժողովրդի աստորի զավակներ, բոլոր ազգային փոքրամասնություններ, Հայաստանի սփյուռք, ողջի Են նույն սփյուռքը, որ 18-ին էր դուրս եկել, են նույն սփյուռքը, որ այս պատերազմի օրերին էր դուրս եկել. Ես 88 թվականին հորս հետ եղել եմ Արցախյան շարժման հարահավաքներին եւ մտկովս չէր անցնի, որ ուղիղ 32 տարի անց ազատության հրապարակը կալեկոծվի Արցախի արյունոտ իրադարձություններով։ Եվ ես ուզում եմ խոսքը սկսել մի այսպիսի շատ զգայուն թեմայով։ Իմ 2006-7-8 թվականներին միասին մուտ գործելով քաղաքական դաշտ, այս Facebook-ները, այս live-երը չկային։ Իմ եւ Փաշինյան Նիկոլի ավակ ընկերը, Մեղրի ինքնապաշտպանության ուժերի հրամանատար գնդապետ Դավիթ Մաթեոսյան, այս պատերազմի ժամանակ Նռնաձորում, Մեղրիում անօթաչոր թուչով սարքի հարվածից վիրավորվեց, և Դավիթին մինչև հասցրեցին հիվանդանոց, Դավիթը ճանապարհին մահացավ, ու գիտեք ինչ պատճառով նաև, Դավիթը զրահ բաճկոն չուներ, քաղաքացի Նիկոլ Վովայի Փաշինյան, քո ղեկավարած Հայաստանում, Մաթեոսյան Դավիթը քո ընկեր, մահացավ այն պատճառով, որ զրահ բաճկոն չուներ, դու ոնց ես գլուխդ դնում բարձին ու քնում, այո հրամոտ! Սիրելի հայրենակիցներ, երբ որ հրապարակվեց գիշերը, որ Փաշինյանը ստորագրել է խայտառակագույն կապիտուլյացիոն ակտը, առաջիններից մեկն եմ եղել, որ իջել եմ Հանրապետության հրապարակ, և փորձել եմ կանխել զայրացած և ցասում ապրող մարդկանց մուտքը կառավարության շենք, որովհետև դուր պատուհան ջարդելը ոչինչ չէր տալու, առավել քան վստահ էի, որ Նիկոլը տեղում չէ։ Փորձել եմ, չի ստացվել, որովհետև մենակ էի։ Շատ լավ իմանալով ինչու, որ դադարնալու եմ Մատի Փաթաթան, և առավոտյան արտանալով իր հատուկ հմտությամբ Արցախյան խայտառակ կապիտուլյացիոն ակտը թողած, հասարակությանը այն չկողմնորոշվածներին, այն շոկի մեջ գտնվող մարդկանց տվեց այն կոդը, որ պիտի Արցախը թողած քննարկան, ասեն, վայ ինչի դուր պատուհան ջարդեցին, վայ ինչի մտան պարլամենտ, վայ ժամացույցը, վայ օծանելիքը, ժողովուրդ, այդ խայտառակ կապիտուլյացիոն ակտով այս պահին հայաթափված է Արցախը, հավատի տակ է, սուլիքը, այդ ինչ եք քննարկում, ժողովուրդ, ինչ օծանելիք! Որևիցե մեկը չի կարող ողջունել, բռնությունը, մենք առավել քան որևիցե հայ քրիստոնյա, այստեղ գտնողներս, բոլորս դեմ ենք բռնությանը, երկիմաստություններ չկան, բայց խնդիրը նորից գնաց մանիպուլյացիաների, ժողովուրդը թոփ, մարդիկ, որոնք շոկի մեջ էին, ես ուզում եմ ձեզ հարցնել, այդ որ դատապարտում եք այդ անկարգություն անողներին, ճիշտ եք անում, հարց եմ տալի, որ լսեցիք այդ թղթի մասին, ինչու 13,000-ներով չիչակ Հանրապետության հրապարակ, ասեք այս սրիկա, ես ինչ ես ստորագրել։ Օրինապաշտ քաղաքացիներով, եթե մենք լինեինք 100,000 հրապարակում, ոչ մեկը մուտք չէր գործի, կկանխեինք բոլորով, չի ստացվել, այնպես որ յուրաքանչյուրը ջարդարաներին դատապարտելուց առաջ թողինք իրեն հարթա, իսկ ինքը որտեղ էր։ Եվ մանիպուլյացիաներ, ես գիշերվա իր խայտառակ ազգը պառակտող, միմյանց դեմ հանող այդ հայտարարությունից հետո այսօր նորից քնից արտացավ, չգիտեմ ինչի ազդեցությունը անցավ, նորից սկսեց մարդկանց ուղեղները նվանալ։ Հարգելի հայրենակիցներ, պատասխանատվությունը կարող է լինել շատ-շատ թերացումների վրա, շատ-շատ մարդկանց վրա, բայց երկրի ղեկավարը պատերազմական կապիտուլյացիոն ակտի համար մեկ պատասխանատուն է, և այդտեղ երկրորդ կարծիք լինել չի կարող,
Nikol Herreci! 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 Սահմանապահ զորքի դերեկություն 26-ի սահմանապահ զորքի ղեկավարը 27-ին հերացվեց հակահետախուզության ղեկավարը եւ սահմանապահ զորքերի շտաբի պետը ինչպես նաեւ այսպիսի մի հատուկ մեջբերում ռուս քաղաքագետ Եվգենի Կրուտիկովը հայտարարեց դեռևս հոկտեմբերի վերջին որ ինչ Նիկոլ Փաշինյանը եկել է իշխանության Հայաստանում 3 անգամ փոխվել է հետախուզության ղեկավար, որոնք ոչ մի կապ չեն պահել մեր ռազմական գործընկեր Ռուսաստանի դաշտության գոնեգաների հետ։ Հարց եմ տալի քաղաքացի Նիկոլ Վովայի Փաշինյան, հաշվետվություն տու հանրությանը, ի՞նչ է դա նշանակում, կամ հերքեք, կամ պատասխանատվություն եք կրելու դուք նրա համար։ Եվ Հիմա, այսպիսի մի կարևոր բան եմ ուզում ասել, այդ մարդը ինչ ասել է հակառակն արել, այդ մարդը ասեց, թալան եմ վերադարձնելու, այդ մարդը սկսեց ասֆալտ անել, այդ մարդը ասեց, ես Հիսուս Քրիստոսն եմ, սեր եմ բաժանելու, այդ մարդը սկսեց պրեմիա բաժանել, այդ մարդը հայտարարեց, որ այդպես եմ արելու, որ Ղարաբաղյան հակամարտության լուծումը լինի Արցախի, Հայաստանի եւ Ադրբեջանի ժողովուրդների կարծիքներին, ցանկություններին համապատասխան, բայց այնպես արեց, որ Արցախյան հակամարտությունը լուծեց Ադրբեջանի ժողովրդի ցանկություններին համապատասխան։ Նման մարդը բարոյական իրավունք ունի մնա այս երկրի ղեկավար։ Եվ ուզում եմ դիմել իմ քայլը պատգամավորական խմբակցության անդամներին, նրանցից ոմանք առանձնապես բարոյական հաշվետու են ինձ։ Նայլևս ձեզ ոչինչ անել չի կարող, լսել են ոչ սպառնալիքներ ունեն ձեր հանդեպ կիրառած։ Շատ արագ Բարգավաճ Հայաստանի, Լուսավոր Հայաստանի գործընկերների հետ, շատ արագ կազմակերպում եք, կոչ եմ անում ձեզ կազմակերպել քաղաքացի Նիկոլ Վովայի Փաշինյանի հերացումը վարչապետի պաշտոնից։ Արգելիներս, հուզական ֆոնը բոլորիս մոտ շատ է, բայց ակնհայտ է մի բան, սա մեր երկիրն է, մենք սուրբ նահատակներ ունենք և մենք պարտավոր ենք այս երկիրը ոտքի հանել։ Կապ չունի, ով ում հանդեպ ինչ վերապահում ունի, ով նախկինում ինչ սխալներ է գործել, մենք այս երկրի համար պատասխանատվություն ունենք և որքան էր, որ նա բաժանարար գծեր է տարել, այ հիմա նոր եկել է սիրո և համերաշխության պահը, գիտեք ինչու, որովհետև է թուղթը ստորագրվել ընդամենը 5 տարի գործունեության ժամկետով, այդ 5 տարուց արդեն մի շաբաթը անցել է, սկսվել է հետ հաշվար, մենք ունենք սյունիքը պահելու, հետագայում արդեն Արցախի անվտանգության վերաբերյալ լուրջ քայլ են ձեռնարկելու պատասխանատվություն։ Մենք չունենք այլ տարբերակ, քան իրոք սիրել և հանդուրժել միմյանց և ստեղծված իրավիճակից գտնել լուծումներ։ Եվ որպես խորքիս ամփոփում, ես ուզում եմ մի փոքր մեջբերում արել, մի գրավոր տեքստից, և վերջում կասեմ, ով է տեքստի հեղինակը։ Տեքստը մեջբերում եմ բառացիորեն։ Չինովնիկները իրականությունից կտրվելու հատկություն ունեն, չինովնիկների կաբինետում ձմռանը միշտ տաք է, իսկ ամռանը միշտ զով է, և դրա արդյունքում կտրվում են դրսի կլիմայից, բայց եթե ես հանկարծ մի օր կլինեմ բարձրաստիճան պաշտոնյա և կկտրվեմ իրականությունից, ես իմ ընկերներին և բոլորին կոչ եմ անում, գալ իմ վզակոթից բռնել և դուրս շպրտել այդ կաբինետից։ Գիտենք ով է այդ խոսքերի հեղինակը, Նիկոլ Փաշինյանը, քաղաքացի Նիկոլ Վովայի Փաշինյան եկել է քո կաբինետից դուրս շպրտելու ժամանակը, այնպես արա, որ պատերազմում կապիտուլյացիոն ակտը ստորագրած խայտառակ ղեկավարի
իշխարանից զատ դու չկրես նաև երկրորդ քաղաքացիական պատերազմ հրահրած ազգատար տականքի դրոշմը քո ճակատին։ Խաղաղությամբ հեռացեք։